Քանի որ խոսեցինք միջազգային աստղերից, մերոնց էլ եկեք չմոռանանք մեր միջազգային աստղերին։ Երեք Ջոն Լենոնի ծնունդներ նշեցինք Վահագի հետ, այսօր Արամեի ծնունդն է։ Արամե, ողջույն։ Արամեն մեկ տաղավարում է եւ այնպես չի, որ բոլորը կարող են իրենց ծննդյան օրը մի փոքր ժամանակ գտնել եւ նվիրել եթերին։ Արամեն գտավ, շնորհակալություն։ Արամե ջան, մեզ հետ տարեդարձդ սկսեցիր եթերում, քո կարծիքով ինչպես կշարունակվի քո օրը։ Քեզ ասեմ, անցած տարի ես նորից հանրային հեռուստաընկերությունում դիմավորեցի իմ ծննդյան տարեդարձը, եթե իմ հիշողությունը չէ նախ անցած տարի, հա, թե անցած տարի։ Այդ դուք հիշեցիք, սկսեցի խառնվել իրար։ Դե տարիքից արդեն։ Ինչ որ մի տարի, հա։ Տարիքս արդեն ու հրաշալի է անցել իմ օրը, ես ոչ մի տենց բան չեմ հիշում։ Իսկ ծննդյան օրը ընդհանրապես քո համար որպես այդպես ինչ որ պլանավորած արդեն վիճակ է։ Ես օրինակ շատ մարդկանց ճանաչում եմ, ովքեր գիտեն, որ իրենց ամեն տարի իրենց ծննդյան օրը այս ժամին հավաքվելու են ինչ որ միտեղ, այս մարտի գալու են նվերները տան, ուտեն, խմեն, քեֆանեն։ Չէ, երբեք պլանավորած չի լինում, նույնիսկ եղել են տարիներ, երբ որ ես կտրականապես որոշել եմ, այսինքն չնշել, բայց ավելի ուրախ է նշվել իմ ծննդյան տարեդարձը, քան երբ որ ես պլանավորում եմ ինչ որ բան անեմ։ Այսօր ես լինելու եմ աշխատանքի մեջ, ես աշխատելու եմ, այնպես որ ով հասցրեց, շնորհավորեց, շատ շնորհակալ կլինեմ։ Ով չհասցրեց, եկեք միասին աշխատենք։ Հա, ինչու ոչ։ Ինչու ոչ։ Թող աշխատանքը տոն դառնա, Արամե ջան։ Քանի որ ծնունդ, ուրեմն բնականաբար նաև նվերներ, մեծ փոքր եւ այլն եւ այլն։ Այ, սիրում ես նվերներ ստանալ, ով չի սիրում։ Ֆելիքս ջան։ Այո, ով չի սիրում, Ֆելիքս ջան, բայց գիտես, մի հատ հետաքրքիր բան ասեմ, կարող շատ նոր բան ասեմ։ Ես երբ որ այն մարդկանցից, ովքեր կարողանում են իրենց լավ նվեր թույլ տալ ու իրենք ինձ նվեր են անում լավ նվեր, ես մեծ սիրով ընդունում եմ։ Բայց այն մարդիկ, ովքեր որ ես գիտեմ, որ իրենց կաշվից դուրս են եկել, որպեսզի ինձ լավ նվեր տան, լավ նվեր նկատի ունես, թանկարժեք, թանկարժեք, հա, այս դեպքում թանկարժեք, ես նեղվում եմ, էլի ընդունում եմ, բայց ես նեղվում եմ, ես միշտ ասում եմ, որ պետք չի, իսկապես պետք չի նեղություն տալ, որովհետև այդ նվերը ինքը կարող է լինի ամսի 10-ին, կարող է լինի 15-ին, կարող է լինի մի տարի հետո։ Հա, բայց պետք է լինի այդ նվերը, օրեական չի։ Չէ, պետքա չկա։ Պետք չկա։ Պետքա չկա ոչ մի դեպքում։ Իսկ այ, եթե կարող ես իհարկե եթերում ասել, հիշում ես ամենա թանկարժեք նվերներից մեկը կամ ամենահիշվող, որը գնի հետ կապ չուներ, բայց տպավորություն թողեց ու մնաց։ Ավելի լավ է ես հիշեմ մի հատ նվեր, որը որ ինձ համար այդ ժամանակում շատ թանկ էր։ Ուրեմն ես դեռ սովորում էի լիցեում եւ իմ ընկերները հավաքվել էին ու ինձ բրենդային շապիկ էին նվիրել, որը ես տեսել ու հավանել էի, բայց ոչ մի ձև չէի կարողանում դա գնել։ Այսինքն միշտ այդ խանութի մոտով անցնել էի։ Ինձ համար դա մեծ ուրախություն էր ու տենց ես այդ շորը հագնելուց ինձ թվում էր վերջին ձել շոր պետ չի, այդ հիշում եմ, այդ իսկապես իմ մեջ տպավորվել է։ Մի քիչ խոսենք երաժշտության մասին, բացի այսօրվա առիթից, ինչ կա, չկա երաժշտական առիթ։ Պարբերաբար երկեր տեսահոլովակներ, հիմա մենք նկարանեցինք միանգամից երկու տեսահոլովակ եւ եղավ վերջերս երկու պրեմիերա, հիմա երկու հատ եւս նկարանել ենք, պետքա շուտով ներկայացնենք եւ կան առանձին երգեր, որոնք պատրաստվում են առանց տեսահոլովակի։ Արամե, ամուսնանալուց առաջ հիշում եմ երկրպագուհիների բանակները շարված տարբեր տեղեր, մտածում էին, որ դու այդտեղ ես, բարձր հասակ տներում, բարձր տանիք ունեցա։ Իսկ հիմա ամուսնանալուց հետո երկրպագուհիների բանակը նույն տեղում է։ Իրանք նույն տեղում են, ուղղակի մի քիչ վերաբերմունքն է փոխվել։ Դե տարիքն է։ Մենք բոլորս հասունացել ենք եւ ի զարմանս ինձ հիմա եկող ինչ որ երիտասարդ սերունդը եւս շատ ակտիվ է, բայց ոչ այդքան բնականաբար, որովհետեւ չմոռանանք, որ 40-ը մոտիկ է արդեն եւ ես արդեն երկու երեխայի հայր եմ։ Իրանք այդ վերջերս խոսացել են նրա մասին, Խենթուխելար երկրպագուներից դարձել են իմ պինդ եւ հավատարիմ հանդիսատեսը, որոնք ինձ մենակ չեն թողնում։ Խենթուխելար երկրպագուն ինչի էր ընդունակ այն թվերին։ Օ, խոսանք դրա մասին։ Թեթև։ Մի խելագար պատրաստ էին պարկել մեքենայի տակ եւ չշարժվել, մինչեւ ես մեքենայից չիջնեմ։ Պատրաստ էին գտնել իմ հեռախոսի համար SMS ուղարկել, որ ես կամուրջի վրա կանգնած եմ, եթե դու հենց հիմա ինձ չզանգարես։ Ես դու լուրջ չէի ընդունում, տենց այդ մարդիկ այդ բանը
Աստղերը։ Հաղորդում անձագործյան Հա, մենք կամաց-կամաց կսում ենք բացահայտել մի քանի տարի առաջ տեղի ունեցած։ Չէ, նման դեպք բարք Աստծո չի եղել, ինձ հետ էին համոզում, որպեսզի ես չամուսնանամ, ու տենց շատ բան էր։ Հասակի հետ կապված հումորները դեռ շարունակվում են։ Միշտ։ Լուրջ ես ասում։ Դու էլ նոր եկար, հասակս չափեցիր, որպեսզի հասկանաս ինչ։ Ես ուղղակի վիզուալ ուզում էի հասկանալ, դու էլ ես ինձ խափում։ Ամենահաճախ հումորը հասակի հետ է տաբուրետկինա, տաբուրետկա բերեմ, որ Արամեի հետ նկարվեմ։ Արամեի հետ նկարվեմ, հա։ Այդ տաբուրետկինա։ Քավոր երկը։ Գիտես, մեկ-մեկ ստուդիաներում հանդիպում եմ երգիչների, երաժիշտների, մեր ընկերներին, ովքեր որ նստած մտածում են, քննարկում են, թե ինչի մասին կարելի է երգ գրել, միշտ այդ թեման, միշտ կա ինչ եւ հիմա քավոր։ Այնպես չի, որ առաջին երգն է քավորի մասին, բայց ինչպես ստացվեց այդ ընտրությունը, որ քավորի մասին որոշվեց երգ անել։ Եթե ես քեզ ասեմ, եւ դու քավոր ես, կլինես։ Դե Արամե ջան, իսկ հիշում ես քանի 100 հոգու։ Չէ, մի քանի հոգու եւ մի քանի հոգու ու այնպիսի մարդկանց, ում հետ մենք մտերմություն, բարեկամություն ենք անում։ Մի քանի տարի այդ թեման պատտվում էր իմ գլխի մեջ եւ ես խմորվում էի, այո, ընկերներիս հետ։ Նույնիսկ մի քանի երկհանի խնդրեցին, որպեսզի երգեր գրեն, եւ զուգահեռ ես էի մտածում ինչ կարելի է, եւ մեքենայիս մեջ շատ պատահական մտքիս եկավ այսպեսի մի տողեր ու երաժշտության հետ միասին։ Կանչեք շուտ, կանչեք քավոր ջանարի, առանց քեզ մեկա ոչ ոք չի պարի։ Այստեղից սկսվելա քավոր երգի։ Ես զայնագրեցի երաժշտության մեջ, հետո գրեցի սկիզբը. Այսօր ինչ է լինի մեկա չի լինելու առանց նրա, ու վերջացավ իմ ֆանտազիան։ Այսինքն սկիզբը եւ կրկներքը ես գրեցի ու ամբողջ մեղեդին։ Կարելի է շարունակել, հերը տես բան, խորովածը ու վառած կրակ։ Ես վախենում էի նման թեմաներից խուսափում էի, եւ կար արդեն երաժշտությունը գրեցի, այդ կրկներքը ու մուտքը կար, դիմեցի ում մայստրո Ավետին, եւ Ավետը այսպես շարեց բարերը, եւ ջան ջիգարով ընտանիք է, եւ լավից լավ լինի քավորը, ու այսպես տեսահոլովակը որոշեցինք նկարահանել ոչ թե այդ քո ասած թեմաների մեջ խորովածը, բան քավորը, քավորը, ինչը սпасել էր, հա, այլ մի քիչ սյուրվեցինք դեպի ուրիշ կողմ, խնդրեցինք մեր շատ սիրելի Արզումանյան մկրտիչին, Մկոյին, որպեսզի նա լինի քավորը, եւ լինի հենց այդ ձևով, այսինքն սիցիլիական ինչ-որ տենց ոճի մեջ դոն քավորը, հա, դոն քավորը, ու ստացվեց այն, ինչ որ ստացվեց։